Սիրելիներս, ողջույն, ինչպե՞ս եք։ Ողջույն բոլորին։ Մենք լավ ենք ու ինչպես միշտ ցանկանում ենք, որ դուք էլ լավ լինեք։ Դե ինչ, ոնց ասեցի նախորդ վլոգում, որ Ալյոնային խոստացել էինք տանեինք մանտալու։ Խոստումն ենք կատարում, տանում ենք կարուսելներ, Վալիբի պարկ, ատրակցիոնների պարկ ա, Վալիբի։ Մեր տնից մոտավորապես մի ժամվա ճանապարհ ա, արդեն ինչքան մեզ մնացել ա 8 րոպե, որ հասնենք։ Հասնենք, արդեն այնտեղ էլ ցույց կտամ։ Tournez à gauche sur route de Belley. Հիշում եմ, որ գրել էիք, որ խնդրեինք, որ գնայիք նաև ատրակցիոններ։ Ահա, գնում ենք։ Խոսք չեմ տալիս, որ մենք շատ ինքներս շատ ատրակցիոններ կանենք, քանի որ իմ վիզը հələ այն օրը չունի, այն առողջությունը չունի, բայց միգուցե մի թեթև մի բան, մի երկու հատ նստենք ես ու Արմենը։ Ահա, ընդհանուր պարկը ցույց կտամ, կծանոթացնեմ, եթե Dans 600 mètres, au rond-point, continuez tout droit pour եթե rester sur մոտակայքում եք ապրում ու ցանկանում եք դուք գաք կամ ձեր երեխաներին բերեք, ինչու ոչ, կարելի է օգտվել, հավես ա, մենք արդեն երևի սա 6-րդ անգամ ա գալիս ենք, ինձ թվում ա, եթե ոչ ավել։ Ահա, всё, հասնենք։ Թե հուշերից քաղաք հյուսեմ, հյուսեմ թելով երազներից, թե օրորվեմ քամիներից վաղուց անցած հին օրերից, թե փողոցից փողոց անցնեմ, մտնեմ երգով սարքած այգիս, կամ էլ մեր տուն գնամ ու դուրս նայեմ, քեզ կտեսնեմ պատուհանից։ Երևան, Երևան, անգին քարս, անգին քարե վարդս, Երևանս, Երևանս, Երևանս։ Ինչքան ասես թափառել եմ երկնքիդ տակ, Երևանս։ Եթե կյանքի ճամփաներով ես հեռանամ իմ քաղաքից, եթե օտար քամին տանի ինձ հարազատ իմ ափերից, եթե սուզվեմ օտար նավով, ալիքներում օտար ծովի, հետ պիտի գամ թեկուզ անցած դարից, ես կարոտից իմ քաղաքի։ Երևան, Երևան, անցած սերս, անցած սիրո երգս։ Accès uniquement. Parking, c'est là-bas. Այն մյուսն ա, հեն, այն մյուսն ա։ Parking visiteur, հեսա։ On n'est pas visiteur là. On est visiteur. Rhône-Alpes. Bienvenue, welcome to Walibi. Մուտքը որտեղից ա, որտեղ։ Dans 200 mètres, Այն tournez կողմն à ա droite sur le մուտքը, parking. այնտեղ ա, այնտեղից պետք է գնենք տոքսը։ C'est là. Հեսա, entrée, էստեղ չի։ Հələ միտեղ կանգնի։ Պետք է տոմսը առնենք, տոմսը արկղ բան։ Կարես Tournez եթե à droite սնտեղ sur le կանգնես։ parking, puis Walibi Rhône-Alpes Հեսա sera à հերթը, droite. նայ, հեսա, մուտքը հեսա։ Ինչ հերթ ա ալոն։ Да։ Պատրաստվեք երեխաներ, պատրաստվեք։ Ստեղ արդեն նստած ուտում են, նայեք։ Ça va, այդտեղ։ Mais il avait un peu de cheveux. Il a poussé. Ձեզ բարի ախորժակ։ Tournez légèrement à droite. Légèrement պետք է հիմա տեղ գտնենք։ Սովտոյո։ Այսօր եկել են Վալիբի, չեն ամաչում։ Ամոթ չունեն։ Ինչ եկել այնտեղ լիքը։ Ինչքան շատ են, բայց երեխեք։ Էլ են կողմից են։ Oh là là, les enfants, oh là là. C'est pas possible. Հենա տեղ, հենա, հենա։ Ուրա։ Հենա, задний туր մտի ստե, կա հաստատ։ J'espère մեր ճիճու ավտո չի, բայց Միակողմանի է։ Աչի վրա։ Հալա դե մտի, հա, ուֆ, ավտո չկա։ Հա, всё։ Ո, իշ նեղ է։ Շիշ նեղ է, կարող է այն դեմնել։ Դրա համար ոչ մեկ չի մտի, հա։ Չէ, պիտի։ Ահա, ժողովուրդ։ Այսպես։ Ստեղ գրվում է կանոնները, օրենքները, ինչ կարելի է, ինչ չի կարելի։ Չգիտեմ, ծխել, հա, երևի, հա, ալկոգոլ չի կարելի, ուտելիք հետները չեք կարող ներս անցկացնել, կենդանի չի կարելի, բայց վերջում կարող եք, վերջում չէ, ընթացքում կարող եք դուրս գալ և ձեր բերածը նստեք, սեղանաթոռներ կա, ուտեք։ Մենք տոմսերը առնենք ստեղից, ճանապարհին տեսան որպես պրոֆեսիոնալ, ինձ դիմեցին, որ նկարեմ իրենց, հեսա այս գրուպան ա։ Ուրեմն հասանք տեղ, ուրեմն հայ-հայեր տոմսերը առնում էինք, այդ աղջիկն ասեց, երևի աստղը բռնեց ինձ թվում ա մեր հետ, չգիտեմ։ Ասեց մի, ինչքան, մի 10 րոպե, 8 րոպե սպասեք, ինչքանի տեղ է արմ, 40-ի 44-ի փոխարեն 38 է, էլի։ 44 եվրոյի փոխարեն 38 եվրո կվճարեք մեկ տոմսի համար, այսինքն մեկ տոմսը արժի 44 եվրո, եթե տեղում եք գնում։ Բայց Սամոն ասեց, եթե մեկ շաբաթ շուտ ինտերնետով եք առնում, ավելի էժան է։ Այնպես որ եթե դուք մեր նման վերջի րոպեին չեք որոշել, կարող եք մեկ շաբաթ շուտ ինտերնետով կոմանդա անեք, զակաստակ տոմսերը գնեք, չգիտեմ ոնց են ասում։ Եթե չէ, ուրեմն կեսօրից հետո որ գալիս եք, 2:30-ից հետո 6 եվրո համարյա էժան ա տոմսը։ Այնպես որ մեր բախտը բերեց։ Մենք 44 եվրո չպիտի վճարենք, այ 38 թե 36, մի խոսքով։ Ահա, բայց իրականում որ մտածում եք, եթե 5, 6, 7, 8, 10 հոգով եք գալիս, այդ 6 եվրոն 10 հոգու մեջ լինում է արդեն 60 եվրո, քիչ գումար չի։ Այնպես որ ի նկատի ունեցեք, 2:30-ից հետո ավելի իջնում է գինը։ Ստեղ փաթեթներ ա ցույց տալիս։ Կարող եք տարեկան փաթեթ էլ առնել, եթե տարեկանով եք անում, բավականին մատչելի է, բայց եթե պատրաստ եք ամբողջ տարի գաք Վալիբի։ Եթե մեզ նման տարին մեկ եք գալիս, ապա չարժի։ Սամոն ու Էլենը մի երկու անգամ երևի արդեն եկել են, այնպես որ, էհե, ինֆորմացիան տվեցի, ինչքանով որ ես եմ տեղյակ։ Հիմա սպասենք, ժամը լրանա, գնանք տոմսերը վերցնենք ու մտնենք ներս արդեն։ Անեք, եթե ուզում եք, կարաք նայեք, երեխեք։ Մինի Վալիբի նշանով արջուկները։ Արագ, արագ, հեսա նկարենք, անք ժամանակ չենք կորցնում։ Արագ ցույց տամ։ Հետո վերջում էլ երևի լավ ցույց կտամ։ Եկեք լավ երեխեք, գնանք, հետո վերջում կնկարեմ։ Որտեւ որ ժամանակ չկորցնենք։ Հապ։ Всё, մտանք։ Ասեք, հիմա որ կողմ եթանք։ Չեմ մտնում։ Սենց։ Ալի։ Գնացինք, օ, այն վերևն էլ են անում։ Ես էդի չեմ սիրում, բայց մենք ես ու Մարիանան ենք արել, հիշում եմ։ Մինչև իջանք Նելին սիրտը բռնե կանգնել էր։ Վերևը վախենալու չէ։ Հա, բայց, Հա, բայց հավես է։ Ես կուզենայի անեինք։ Այդտեղ վիզ բան չի ցավում։ Ես էս նավներ չեմ սիրում։ Որ նավը։ Հա, ես իմից չի անում։ Նստել ենք, բայց էդի մենք։ Ես չեմ հիշում, որ չենք նստել, չէ։ Այն վերևինը կարելի է։ Էսի էն բանն ա, չէ, որ, հա, մուլտիկի պես որ կա է, Ալոն, 4DX-ա, ինչ ա։ Հիշում ես։ Հա։ Կարանք ստել մտնենք հետո։ Կմտնենք, կնայենք։ Դրանք տեսել ենք, բայց նույն բանն է։ Հա, հա, նույնն ա, պինցետը նայ, որ մոտիկանում ա, ծիծաղալի էր։ Կմտնենք։ Նույն, դե սաղ էլ նույնն ա, նույն կարուսելներն ա, նույնն ա։ Չէ, ավելացրել են գալիս։ Հա, ինչ, բադիկ։ Je sais pas, կարող է կար։ Սա նայեք, սղում են տապիներով։ Օ, էսի ես ու Արմենն ենք արել, ժողովուրդ։ Մի անգամ եմ արել, էլ երբեք չեմ անի։ Հետո անելուց հետո ճնշում ես կողքա։ Հա, այն վերևն էինք ելել։ Ու էս սող մինչև իջավ։ Հետո սկսվեց գլխացավ, բան։ Հիշում ես, աչքերս փակել էի։ Որտեվ սա խառնում է, վերև։ Արմենը գոռում էր, աչքերդ բաց, աչքերդ բաց։ Timber-ը են կողմն է, հա, երեխեք։ Vous voulez faire timber ou pas? Bah allez, il faut aller de l'autre côté, hein. Են կողմն է Timber-ը։ Հենա, գլխներիդ գալիքը չգիտեք, իջեք։ Ա, ես չեմ անել դրան։ Ես էլ չեմ անի։ Ընդհանուր հավես է, հանգիստ է, մարդաշատը այդքան չի զգացվում, չէ, որ պարկը մեծ է, այդքան չի զգացվում։ Հիմնական հերթերը կարուսելների մոտ, Հա, ահա։ ատրակցիոնների մոտ է հերթերը, բայց Բայց այդքան է, նայ հերթ չկա։ Չէ, որտեվ ստե շատ չեն նստում։ Ստե երևի ով մի անգամ նստել է, էլ չի նստի։ Չնայած Սամոն ասում էր, որ վախենալու չի իրա համար։ Հա։ Ինտերի մոտ շատ կնան, բայց Այս Timber-ն էլ այդքան էլ հեշտ կարուսել չի, բայց համեմատաբար հա, շատ դժվար է։ Հա, տանելու կարուսել է։ Շատ ուժեղ չի։ Էս հիշում ես, որ նստել էինք։ Հա, ուղղակի ոնց որ բան է։ Հա։ Պարկի մեջ բան։ Արմ, բայց հերթն դեից է Timber, հա, չէ, էսի պիսինն է, ճիշտ ես։ Օ, Ալյոնա։ Օ, ժողովուրդ, էսի ենք անելու։ Ստեղից է, հա։ Նայ, ստեղ էլ են կայնած, ընդեղ էլ, չես հասկանում։ Չէ, ընդեղ էլ մյուսի համար է, Արմ, կարմիրի համար է։ Էսի է Timber-ը։ Կարմիրը ես չեմ անի։ Գիտեմ, բայց չեմ նստի, իմ վիզը ցավում է հիմա։ Հա, normalement, հա։ Չգիտեմ, կիմանանք։ Ստեղ էլ հավեսին է, սղում են ջրի միջով։ Իհարկե, պատրաստ պետք է լինես, որ թրջվես։ Ժողովուրդ, նայեք, սենց պահել է, արդեն մի կռուկ ֆռաց։ Հեսա ռեսկի գցել է, նայ, ու գնաց։ Այ։ Հետո գիտես չէ, նկարում հա։ Հա, ստեղ, եթե ձեր ուշքը գնացել է, բերում են, պարկացնում են ստեղ։ Այ, էսի արել ենք, բայց այսօր չեմ անի։ Ահա, հեսա էսի ենք ուզում անենք, ժողովուրդ, էս որ սենց էթումա։ Հա, փետերից ա սաղ։ Հետո վերջում ստե ֆոտոները բերում ա ձեր դեմքերով։ Գիտես, հիշում ես, Ալյոն, ստե դեմքերը մեր ցույց ա տալի։ Մի քիչ վախենում եմ։ Մի քիչ վախենում ենք, ժողովուրդ։ Մի քիչ վախենալու է։ Ալյոնան սանտիմետր ա նկարած, պպզում ա, որ ասի ես փուչուր եմ, էլի։ Չեմ, չի կարելի ինձի։ Ահա։ Բա պետք էր ինձի գալ ստեղ։ Բա պետք էր։ Էլի մի հատ էս հզորությունը նայեք։ Այս ամեն ինչի վրով մենք պիտի ֆռանք, ժողովուրդ։ Ակնոց, հեռախոս, ոչ մի բան չի կարելի։ Այնպես որ չեմ կարողանա նկարեմ։ Վերջի անգամ երկու անգամ իրար հետև եմ նստել։ Ուղղակի հետ եմ վարժվել։ Հեսա տեսնենք բաները։ Սենց վախենալու բաներ կա։ ու հերթը։ Ժողովուրդ, ահա որ վախենալու է։ Էս սպուսկը հենց իջավ։ Ձենս քաշվավ ու վсё, աչքերս փակել եմ մինչև վերջ։ Այս այդանք նկարները տենամ, եթե ցույց կտա, մեր նկարները ցույց տա, նա։ Ես ասես, ուշքս է թալյա, լուրջ եմ ասում։ Այ այն վիճակներ, որ ասի, վсё։ Դեմն է նստել ենք, ամեն առաջինը մենք էինք, ես ու Արմենը, հետո արդեն Ալոնայենք էինք։ Խայտառակություն։ Թակ նկարները նայենք։ Նայեք ժողովուրդ։ Աչքերս փակը։ Նայեք, մի հատ նստենք, իմ վիճակը մի հատ նայեք։ Էլ չկա։ Լավ ես։ Ես չէ։ Ես ինձ թվաց ուշքս կեթա, գիտես, չէ՞։ Այն որ սենց լուրջ եմ ասում, այն որ իջնում էինք, գոռացի ձենս քաշվավ։ Սենց զգացի, որ ձենս քաշվավ, ասի, եթե ես աչքերս չփակեմ, իմ ուշքը է թալու է, սուղ այդ ընթացքում ես սենց եմ լնելու։ Դու այդքան վախկոտ։ Հա, փաստորեն հա։ Ռեսկի է իջնում, սենց է իջնում։ Փչացել է, վախկոտ եմ դառել, առաջը տես չէի։ Առաջ էլի ոչինչ։ Դե տենց ա, ինչքան մեծանում ես, այնքան կյանքիդ մասին ավելի շատ ես մտածում։ Ծերանում ենք, ծերանում։ Դե ոչինչ։ Ничего страшного։ Շատ ուզում ես ապրել։ Հա։ Կյանքի գինն ես հասկանում։ Բարի, գնանք տուն։ Բեր երեխեքին թողենք, մենք եկանք։ Ես այն ջրով սղարանը մեծ հաճույքով հիմա կանեի, կհովանայի։ Էսի իրանց ջուրն ա, բայց ես մի կում կանեմ։ Ա, դու դա այդտեղ։ Հա, վախենում ես։ Երեկվա նման ռեստորանում ասում ա, ջուր ուզում եք, Արմենն ասում ա, պիվա։ Ու սարքինք հումոր էտի։ Հա, իմիջիայլոց, այդ ռեստորանում, որը որ մենք ընդհանրապես չսիրեցինք, մեր համար չէր։ Կարող է ջահելության համար լավն էր, բայց մեր համար չէր։ Ինչ էինք ուզում ասեինք, մենք սերին ենք։ Ասեց երեք հայ ընտանիքներ կան, որ գալիս են, թե երկու, չէ, երկու։ Հայ ընտանիք չէ, Հայեր։ Ազգանուն։ Մեկի ազգանունը մեր ազգանունից է։ Ու հետո այդ աղջիկը եկավ, ասում ա, նայ, ձեր ազգանունից ինքը ունի, Հովհաննիսյան, ու ասեց, մեր կլիենտների, հաճախորդների ցուցակ ունենք, լավագույնների, ասում ա, լավագույնը առաջի տեղը հայերն են։ Ասում ա, մենք հայերին շատ ենք սիրում որպես հաճախորդ, ամենալավն եք, ասում ա, դուք։ Բա։ Ես խոսացի, Արմենը պլավնի գնաց աշկիս իրան այնտեղ պիվա առնի, կամ ջուր, կամ կոֆե, կամ չգիտեմ։ Երեխեքը գնացին կարուսել նստեն։ Օղ, բայց քանի որ իմ վիզը ցավում ա, ժողովուրդ, օղ, ես չեմ կարա էդի նստեմ, որտեվ ռեսկի ա ծռում ու էս մասս կսկսի ցավալ, դրա համար ասեցի չէ։ Ներող եղեք, բայց մենք չենք գալիս։ Չեղավ, չեղավ, չկար։ Ինչ էիր ուզում։ Չէ, նայ, մեկ նայ, ինչ կա։ Ինչ կա։ Կոֆե։ Դու կարաս վերցնես քեզ կոֆե, ես հիմա ոչ մի բան չեմ ուզում։ Չէ, հիմա չեմ ուզում կոֆե։ Հա։ Հա, ես էլ հիմա ոչ մի բան չեմ ուզում։ Այնպես որ սպասենք, երեխեքը իջնեն, շարունակենք, տեսնենք ավելի թեթև ինչ կա։ Արևել ա, մարդ կարում է, դա, Հա, հələ լավ ա, է, այսօր այդքան արև չի։ Արև ա, խոնավ ա։ Բայց խոնավ ա, հա, տոթ ա, անձրև ա եկել, տոթ ա դարձել։ Օ, ջրի մեջ ինչ որ բան կա, նայում են։ Հələ բեր մենք էլ գնանք նայենք։ Արմ, շիշը դու բռնի էլի, որտեղ Չեմ ուզում։ Ուզում ես, դու չգիտես։ Ահա, հələ գնանք տեսնենք այս ջրի մեջ ինչ կա, այս աղջիկները սենց խորացած նայում են։ Ինչ մեծ։ Il y a quelque chose? Il y a des poissons. Ah, merci. Ձուկ կա, ոյ, էս ինչ մաքուր ջուր է։ Ah, là-bas, c'est beaucoup. Հա, օ, հա։ Երևի ուտելիք է տալիս աղջիկը։ Օ, հես է, նայեք, ժողովուրդ։ Օ։ Վաու, Արմեն։ Լա, արի մոտիկից տես նայելը։ Վայ, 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 oh là là. Ah, c'est vous qui donnez à manger? Oui. Կռիվ են անում ուտելու համար, նայել ինչ մեծ բերաններ ունեն, նու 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 նու։ Իրար են ծեծում։ Հաց չկա ափսոս մոտս, ես է կտայի։ Սաղիկ էլ են ստես զգում ես։ Կերան իրար, կերան իրար։ Էս ինչ սոված եք դուք։ Ոխ, էցի կա։ Պտյավ։ Բռնենք մի հատ ուտենք։ No։ Արմենն ասում է բռնենք ուտենք մի հատին։ Հեն մեկը բողոքում է, նայ, ասում է, օ, օ։ Գնացեք, գնացեք, գնացեք։ Այ։ Ստե հով է, բայց սա վրա հարմար է նստելը։ Ոխ, ստե լավ քամի, արի ստե նստենք։ Նստի։ Նստի համել ստեղ։ Հա, ոչինչ։ Համել կնայենք երեխեքը։ Երբ են գալիս կտեսնենք։ Վայ իջան, վայ իջան, ամեն նայելուց ստրես եմ ապրում ես։ Նայում ա, տենա երեխեքը երևում են, թե չէ։ Ոյ, նայեք, անենց ահա որ այսի ժողովուրդ, ռեսքի տորմուզներ ա տալիս։ Ու քեզ թվում է, հեսա կընկնես վրայից։ Հուսով եմ, որ նստել են։ Ավելի լավ։ Կտեսնենք, հեսա որ իջնեն, էս մասը կգան, կտեսնենք։ Ոյ, այս քամին մազերս էլ ինչ արե։ Ոյ, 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 ահա որ էր, ահա որ։ Էս էլ մեր Վալիբի կոչվածը։ Ինչքանով չեմ սխալվում, հղիներին անվճար է։ Եթե մարդ ես, ուզում եք ձեր երեխային բերեք, բայց դուք այդ գեղեցիկ կարգավիճակում եք գտնվում, ձեր մուտքը անվճար է լինելու։ Մեկ էլ, եթե ինչ-որ առողջական խնդիր ունեք ու քարտ անցիկապե ունեք, գիտեք ինչ է նշանակում քարտ անցիկապե, կարող եք գալ ու այդ դեպքում էլ բան անեք։ Կես գնով է, չէ՞, անցիկապեն կարծեմ։ Կամ նայած ինչ կարգավիճակ ունեք, կա որ լրիվ անվճար է, եթե օրինակ, հա, մեկ էլ փուճուր երեխեքին, հա, մինչև մի մետր անվճար է։ Մի խոսքով, կայքով որ մտնեք, ամեն ինչ գրած է օրենքները։ Մենք գնանք մոտիկանանք, որ եթե երեխեքը երևան, երեխաներին դիմավորենք ու շարժվենք առաջ, բայց այն վաղտ էլ էր հերթը շատ, ինձ թվում է իրանք էլ հերթի մեջ են, գիտես, չէ՞, Ար։ Չէ, դժվար։ Բեր մոտիկանանք նայենք, տենանք ուր են։ Ով կտու։ Ինչպես կողքից է երևում, էլի, որ Այ, այստեղից, նայ, այստեղից որ եթան կտեսնենք։ Հեսա նայենք։ Երևում են, թե չէ։ Հեսա նայենք։ Չէ, հեն են, հեն են։ Օ, էդ ինչքան հեռու են հələ իրանք։ Եթանք նստենք։ Ֆոտո անեմ։ Նա, չեք ուզում։ Okay։ Ես մենակ սոկի կխմեմ, ուր ա սոկերը։ Boisson fraîche հեսա։ Sprite, Orangina, Schweppes։ Նմ, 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 նմ։ Երևի Sprite կվերցնեմ ես։ Oasis կա։ Oasis չեմ սիրում ես, չէ։ Հիմա կամ Orangina-ա, կամ Sprite-ը, Sprite կվերցնեմ։ Ահա, ահա։ Sprite չկա։ Կա, ոչ չկա։ Ա, ստեղ չկա։ Dedans, pétillant, de jus, citron, oasis, bière։ Ոչ չկա, ամոթ իրանց եթե չկա։ Լավ, հեսա տեղում կնայենք։ Եկանք կոֆե վերցնենք, սոկ, ջուր կամ սոկ։ Երեխեքը էլ հերթի մեջ էին, նայեցինք։ Նենց որ մենք մինչև սպասենք, ստեղ կնստենք, մի բանով կզբաղվենք, մինչև իրանք կգան, էլի։ Կոֆե չես ուզում։ Չէ, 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 սոկ եմ ուզում, որովհետև կոֆեն միշտ դուրս չի գալի, դրսի կոֆեն, դրա համար իմաստ չունի։ Եթե Sprite չեղավ, գոնե օրանժինա, բայց չի գրում։ Վուլվիկ, վուլվիկ, բադուա։ Այնտեղ խաղացին։ Կամ էսի կվերցնես, ես ճիշտ։ Հա։ Հա, այնտեղ բան կա, լավ, տեսա, ուրիշ բաներ է կա։ Այնտեղ էլ կա, հա։ Հա։ Հա, ֆուստի կվերցնեմ։ Ֆուստի պեշ կվերցնեմ։ Ես ինձ պաղպաղակ վերցրեցի, վանիլային և շոկոլադե, իտալական պաղպաղակ։ Արմենը կոֆե վերցրեց, հետո ինձ էլ համոզեց, ես էլ կոֆե վերցրեցի, մեկ էլ սոկիկ ենք խմում։ Sprite։ Տոգում կար Sprite։ Տեղի ցուցակում չկար, չհասկացանք։ Համով ա։ Всё, մենք ուտենք ու սպասենք երեխաներին։ Հա։ Երեխեքը հելան, դուրն են եկել ա, իրանց լավ են զգում։ Գնում ենք կամերա տիպի բան կա, այդ հանկը տեղ նստենք։ Հավես ա շատ։ Չգիտեմ, բայց կոնկրետ որտեղ է, Արմենն ա մեզի հիմա տանում։ Ա, բուլիկներ ա թողում էս երեխեն։ Հավես ա։ Երաժշտությունն էլ ա լավը, չէ՞։ Դամ դրա դամ դրա դամ դրա դամ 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 դրա դամ դրա դամ դրա դամ դամ։ Ստեղ կարծեմ նստե նկարվել ենք ես, Նելին, Մանանը։ Եթե ճիշտ եմ հիշում, հա, չէ։ Էս ի՞նչ ա, երեխեք։ Չեք ուզում։ Okay. Ah oui, 15h30։ Էսի ա, չէ՞, Արմես վերև որ հելնում ենք։ Հա։ Ահա, գնացինք երեխեք։ Կամուշները։ Հա, տեսա՞ր, զոն ֆյումերների քթան։ Ահա, նենց որ կգաս սրանց հետո ստե կծխես։ Մտա։ Ոնց որ Չէ, նա հերթը կայնած ա։ Չէ, էս կողմից չէ, հերթը էն կողմից է։ Ա? Ի՞։ Ահա, մտանք։ Հանքափորերի բան ա, էլի։ Հա, այդ մենք հանքերը փորենք, ժողովուրդ։ Արմենը հանքերը գտնի։ Գանձերը։ Գանձերը, գանձերը, որ տենանք ինչ ենք անում։ Ոնց որ Յասաման լինի, բայց Յասաման չի։ Ուպս։ Օ, այստեղ ենք նստելու հեսա։ Այս սրանց մեջ ենք։ Ահա, այստեղ ենք ժողովուրդ նստելու։ Իջանք։ Ըպ, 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 ըպ։ Հա, հոսանքը ինչ ուժեղ ա։ Հո։ Մեջը նստած տես չես զգում։ Գնում ենք, գնում ենք։ Ստեղ էլ ահագին հերթ ա լինում, հա։ Հələ որ այդքան շատ չեն։ Ոնց որ թե Հավես ա, ինչը որ հանգիստ ա, մենք իրանց հետ անենք, ինչը որ անհանգիստ ա, իրանք մենակով թող անեն։ Գնացինք, ժողովուրդը։ Ահա։ Ու, գնացինք։ Ահա։ Անկախ։ Թռչվանք։ Անկախ տա։ Նենց հավեսա, ժողովուրդ, նենց հավեսա։ Ah ouais? Շատ հավես։ C'est sûr, sauf que ça. Սիլան։ Հեսա խփելու է։ Ավ։ On va rester là. Գալու են խփել։ Եկան մեզ անցան։ Նա։ C'est nous, on se prend tout l'eau là. Եկան մեզ անցան, ժողովուրդ։ Comment ça se fait? C'est normal. Attention là. Գնացինք, բռնվեք։ C'est fort rouge, pourquoi ça avance? Բռնվի։ Բռնվի ստից։ C'était pas gentil, ողջիլ, ինչ արեցի։ Մտանք մոստ։ Մտանք մոստ։ Հավեսա, բայց հեչ հավես չի, որ ես տես թռչվա։ Ուլալալալալա, խփելու ես, Ալոն։ Ah non. Non, où? Հավեսա։ Ah mais nous, sur la on va y avoir des flaques. Merde, c'est nous, c'est nous, c'est nous. Non, non, non. Non, ça va, ça va, ça va. Նայեք ինչ հավեսա։ Շատ հավեսա, ժողովուրդ, խորհուրդ եմ տալիս։ Всё, համարյա հասանք։ Հասա։ Ես ինձ կովբոյսկի գլխարկ եմ առել։ Всё։ Այո։ Գնացինք, ժողովուրդ։ Չգիտեմ որտեղ եմ դնելու, բայց վերցրել եմ։ Nice. Bonjour. Merci. Ասում ես, ասում ա։ Bon, eh Գնում bien, ենք նայելու։ vous êtes prêts? Հավեսա։ Place au tridem. Ընդեք։ Le tridem est une figure exécutée par trois plongeurs en même temps et en parfaite synchronisation. Deux plongeurs vont s'élancer des plongeoires à 3 mètres Չգիտեմ, et էլ une անդե տեղ կա։ plongeuse de la plateforme de 8 mètres. Excusez-moi, pardon, je suis désolée, hein. Je suis désolée, désolée, désolée. Désolée. Et un excellent tridem réalisé pour vous au parc Désolée, hein. Vous pouvez applaudir bien fort notre étonnant trio composé de Todor, Yana et Kostia. Nous allons maintenant augmenter le niveau de difficulté. Ouh là là là, Avec une figure qui défie toutes les lois de la gravité. Pour vous, mesdames et messieurs, ce ne sont pas trois, pas quatre, mais bien cinq plongeurs et plongeuses qui vont s'élancer simultanément dans ce bassin d'un diamètre de seulement 8 mètres. Vous l'aurez compris, cette figure nécessite concentration, 8 մետր, ժողովուրդ։ confiance et beaucoup de courage. անելու։ Et nous entrons maintenant dans la partie extrême Օլա։ de ce spectacle. Les plongeons qui vont suivre sont très compliqués, voire extrêmement dangereux. Pour vous, mesdames et messieurs, les plongeons à haut risque. Սա բան Ա, վառվելով ա, չէ՞ իջնում, ճիշտ է։ Impressionnant, époustouflant, que dis-je, flamboyant. Mesdames, mesdemoiselles, messieurs, je vous demande un tonnerre d'applaudissements enflammés pour notre torche humaine, Lucas. Բրավո, Լուկա։ Et c'est maintenant le Ո չեմ էլ տենում արդեն, այնքան բարձր ա, ժողովուրդ, ամենավերջն ա, 25 մետր։ Օ լա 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 լա։ 25 մետրից քիչ է։ Հո, հոգենալի է։ Աստված քո հետ։ Վտանգավոր ա, է։ Չապ, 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 չապ։ Օհո, ես իրա տեղը վախենում եմ։ Վայ, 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 վախենում եմ։ Ասա, այ մարդ քեզ պետք ա։ Նայեք ինչ անում, ժողովուրդ։ Բրավո, վաու։ Incroyable ce moment que nous venons de vivre ici au parc Walibi. Un plongeon d'une hauteur de 25 mètres. Mesdames et messieurs, je vous demande de faire un triomphe pour notre plongeur de haut vol, Todor. Բրավո։ Et sur votre lancée, vous pouvez aussi applaudir bien fort Victor, Ulises, Kostia, Yana, notre torche humaine, Lucas. Sans oublier bien sûr notre plongeur de haut vol, Todor. C'était un spectacle des plongeurs de haut vol du parc Walibi. Merci. Bravo. Hop là. Je vous demanderai aussi d'applaudir comme il se doit celle qui était en régie tout au long de ce spectacle, Ludivine. Un grand merci à vous d'avoir été un public aussi formidable. Profitez bien de votre bon après-midi ensoleillé au parc Walibi. Շատ հավես էր, չէ՞։ Իրոք հավես էր։ Շոկ էր, բայց ինձ գլխարկը փրկեց այս դաժան արևից։ Չկա, է, ծածկ չկա։ Ծածկ չկա, ակնոցներն է մտածինք, արև չկա, թողինք ավտոյի մեջ։ Հիմա պիտի գնանք երեխեքին։ Դեպի Ծիմբեր պետքա գնանք։ Նորից նույն կարուսելն են ուզում անեն մեր երեխեքը, սենց, հա։ Հա, նորից նույն կարուսելը։ Գնանք իրանց մոտ։ Հետո կես ջրերի մոտ մի հատ լողանանք, Արմ։ Մտնենք, ցայվենք, ելնենք։ Վեդրան լցվի, հետո շուտ։ Հա, հա, ես արդեն սովոր եմ, մի քիչ առաջ սաղ ջուր եղավ վրես։ Ինչ ա եղել որ։ Ինչ ա սա։ Ուզում եք խաղաք ջրի հետ։ Why? Հավեսա։ Չկա, չէ։ Աչքի սխալ տեղեր ենք եկել մենք։ Իրանք փոխել են, չէ՞, գալիս են։ Կամիշ մամիշ կենդանիներին հանել են աչքից։ Չկա։ Աշկից կենդանիներին մեզնից հեռացրել են։ Չկա կենդանի։ Հա։ Չէ, չկա կենդանի։ Հա, տենց էլ կա, կարող ա ուզես, այո։ Էդի ի՞նչ է, ավտո է։ Խի։ Հա։ Հավես չի։ Չկա, Արմ, խորն ենք եթում ավելի, բայց ինձ թվում է չի լինի դե ոչ մի բան։ Ինչ ես կարծում։ Դե կարող է հանել են, Եթե հարցնենք, որտեղ նոր կառուցել են, դե կարող է տեղը վերցրել են։ Հա։ Ա։ Հələ հարցա չեմ ուզում։ Չէ, որ ուզենային կուզեին։ Էդ ի՞նչ է, Bamboo River, էս ինչի հերթ է։ Ստե էլ բան չկա, Արմեն ջոս։ Վերջացավ ստե ամեն ինչ, էս կողմ եթանք։ Սենց ինչ որ խառը կարուսել էլ կա։ Ասում է, շունը տիրոջը չի ճանաչում, լրիվ էս կարուսելն է։ Բայց հերթ երեխեք չեն ուզում անեն։ Նայես, էդի։ Չեք ուզում հիմա հաստատ։ Դե գնացինք, որ չէ։ Եկեք այն կողմ գնանք։ Հա, այն վերևը, այն երկարը, մենք արել ենք, ես ու Արմենը, էս երկարը, որ հելնում իջնում է, բայց էլ չենք անի։ Ծերացել ենք, էլ չենք ուզում։ Կենդանիներին չգտանք, ժողովուրդ, ուլիկներին։ Dommage, hein, ափսոս։ Երեխեք, վախենալու չի вообще։ Non, mais moi je vous parle, ձեր համար էի ասում։ Մտնենք, տեսնենք ստեղ ինչ կա։ Հոգնել են երեխեքը, մի քիչ կնստենք։ Այն կողմն էլ է շատ սիրուն։ Աղի եք ուզում, թե քաղցր։ Salé։ Աղի են ուզում, բայց ստե չեն ուզում, ասին լավը չի։ Հավես է ստե։ Պուճուրիկ շենքերը գունավոր։ Էսի նստել ենք։ Այն վաղ ջահել էի և նիհար։ Նստեցի, ես ձիու կարեցի, հիշում եմ։ Ստե էլ ա սիրուն, ստե ինչ կա, երեխեք։ Y A N ա գրած, նայ, Լուիս Յան։ Louisiane, c'est un sandwich. Կուզեք։ Նա, չեք ուզի։ Հես այստեղ կա ինչ-որ։ Ստեղ շուղոց ա։ Աղի են ուզում, քաղցր չեն ուզում։ Երեխեքը ուտել են ուզում, բայց ստեղից ոչ մի բան չեն ճարում։ Ասացի, կարուսել էլ չեն ուզում անեն, հոգնեցին։ Ույ, ես էլ քրտնեցի։ Երեկ սենց ա։ Ասա։ Հա, չէ։ Թե ստեից եթանք մեր Վենիսիի չինական։ Չինական կուզեք Վենիսիի։ Japonais։ Chinois։ Restaurant chinois։ Քեբաբ են ուզում իրանք, ռեստորան chinois չեն ուզում։ Kebab, soit burger, Կա ստե մոտիկ տեղ, թե մենակ KFC, հա։ Կարա KFC, ինչ ա, Burger King-ա կամ կլինի ստե մոտակայքում, ինձ թվում ա։ Okay, եկեք մտնենք խանութը ձեզ ցույց տամ, արագ։ Արի ստեից է մտնենք հենց։ Հեսա։ Լավ։ Էսի պուճուր բեբիկների համար։ Օ, Արմ, սենց վենտիլյատոր չես ուզում վերցնենք մեզ համար։ Իմ համար։ Չի աշխատում։ Օ, էսի են բաներն ա, հիշում եք, ժողովուրդ, որ ձեռքի վրա սենց հոպ, հոպ, հոպ։ Շատ լավ խաղալիք էր մեր ժամանակ էսի։ Սմը թանգա, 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 ու ճիշտ է ասում, էս մի թիքա բանը 3.70 ա, ժողովուրդ։ Ավտոն ինչքան ա, 9.90։ Բացվում ա գոնե դուռը։ Էդ գնի, հա, բացվում ա դուռը։ Էսի երևի էժան, չէ, հա, 6.90 ականջիկներ, այն առաջվա խաղերից կա, նայեք, հիշում եք, փչացած է։ Ջուրը չկա մեջը, ժողովուրդ, հա, պետք է դու լցնես ջուր մեջը։ Okay։ Էս ինչ է։ Չգիտեմ ինչ է, բայց լույսեր ա վառում։ Մի խոսքով։ Էս ինչ գներ ա, բայց իրոք, որ մտածում ես, ուպս, 14 եվրո, էս փոքր սկի մի բուր խաղալիք ա, է։ Էս ինչ ա, այն որ սխմում ես, դուրս ա գալի։ Արմ, նայ, էս մի թիքան 14 եվրո։ Հա։ 5, 14.90, 15 եվրո։ Ինչ լավ ա մեր երեխեքը մեծ են, էլ տենց բաներ չեն ուզում։ Ինչ ա էսի։ Էսի ինչ ա։ Էսի երևի սխմովի ինչ որ ժելեյա տիպի բան ա, ժողովուրդ։ Ասում եմ, ինչ լավ ա մեր երեխեքը արդեն մեծ են։ Գնդակները սիրուն։ Հա, սիրուն ա գույները, գրավում ա։ Անգամ խաղացի սա, ես բանն է։ Գնդակ եք ուզում, չկա գնդակ։ Ես նոր ասացի, մեր երեխեքը մեծ են, լավ ա։ 13.90։ Կամ գնդակ եք ուզում, կամ ուտել եք ուզում։ Ուտել։ Սա կգրեն։ Քդիբ։ Էդի կատակ էր, ժողովուրդ, եթե իրոք ուզենար, կառնեի։ Հա, ուզում եմ իրոք։ Ուզում ես։ Ուզում եմ։ Հա, վերցրու, եթե ուզում ես։ Չէ, լուրջ, եթե ուզում ես, վերցրու։ Տեսակ, ժողովուրդ, չի ուզում։ Բաժակներ Վալիբի, խմելիքներ, լիքը, լիքը բրիլոկներ։ Ինչքան կուզեք։ Վալիբի սիրահարների համար, փիսիկ սիրահարների համար անիմաստ բրիլոկներ ա։ Էսի կարուսելն ա, որ մենք արել ենք, Ծիմբեր։ Հա, անիմաստ բաներ ա, իրոք անիմաստ բաներ ա։ Ու իս ինչ ծանր ա, քար ա։ Այսինքն քար չէ, երկաթ ա։ Պտտովի։ Բան չկա։ Գնացինք։ Վալիբին հաջող ենք ասում ու գնում ենք, հաջող Վալիբի։ Всё։ Մի ժամ էլ շուտ դուրս եկանք։ Համարյա բան չենք մնացել, ընդամենը երեք հատ կարուսել են նստել։ Ուզում էին գային, բերեցինք, բայց համարյա ոչ մի բան չարեցին։ Այն որ ասում է, փողի գլուխն էր ցավում։ Բայց դե կարևորը իրանց ուզածով եղավ, եկան։ Այն որ ասում է, սրտից դարդ չի լինի, որ խոստացել եմ, բայց չեմ բերել։ Ասեց, ուզում ենք, ես էլ բերեցի։ Բա։ Էսպես գնացինք, հիմա գնանք, տեսնենք, միտեղ նստենք, իրանք ուզում են մի բան ուտեն ու հետո գնանք տուն, դե վաղը Արմենը գործի է։ Ես գործի չեմ, ինձ օֆիցիալ կարեք շնորհավորեք, ես արդեն արձակուրդ եմ։ Այո, ես արձակուրդ եմ, իսկ Արմենը էլ մեկ շաբաթ էլ աշխատանքի է։ Ինչու եմ այդպես վերցրել, որ տան գործերը անեմ, պակաս պռատ բաներ կա անեմ, մինչև հիմնական արձակուրդը մեր գնալը։ Չէ՞։ Չէ՞։ Շիմոն ոնց մայչ։ Ասում եմ, Արմենը հիմա այս շաբաթ էլ ա գործի, ես չէ։ Հա։ Ինչ եմ տենց վերցրել, որ տան գործերն անեմ, մինչև հիմնական արձակուրդը գնանք։ Բայց ինչ գործ անես։ Դե կուխնյան պետքա քանդեմ, հավաքեմ։ Գործից հետո ամեն օր գալու եմ ստուգեմ։ Սենց մատով կանես, տենաս փոշի կա, թե չկա։ Տենամ ինչ ես արել, Հա։ որտեվ ես աշխատում եմ, դու չես աշխատում, պետքա հավասար օգնենք, չէ՞։ Ինձ թվում է, ես քեզնից շատ եմ հոգնելու։ Ինձ տենց է թվում։ Այո։ Վերջի օրը կարող է, որտեվ վերջի օրը մենք թեթև մեթև ենք աշխատել։ Խորոված եք անելու։ Գուշակեցի, է, գուշակեցի։ Всё, գնանք մեր ավտոն նստենք, շարժվենք։ Հիմա գտնենք։ Կգտնենք, ամենավերջերն ենք կանգնել։ Dans 50 mètres, au rond-point, Ինչ են անում, prendre la quatrième sortie sur avenue des Frères Biguet. Սիրելիներս, այստեղ ես ձեզ պատմում եմ, թե ինչպիսի հավես օր անցկացրեցինք երեխաների հետ ու հետ վերադարձի պես որոշեցինք քյաբաբ վերցնել, քանի որ երեխաները չուզեցին ոչ մի այլ տեղ գնալ։ Չգիտեմ ինչու իմ միկրոֆոնը ձայնս չի ձայնագրել, բայց դա կարևոր չի, կարևորը որ ես մեկը կարողացա ելք գտա, որպեսզի ավարտը տեղադրեմ։ Այստեղ խոսում եմ, որ հաց ուտենք, սուրճ խմենք, Արմենը պատրաստվի իր վաղվա աշխատանքին և իհարկե ցույց եմ տալիս մեր քյաբաբները և թանը, որը վերցրել ենք։ Այսքանով այս վլոգը կավարտեմ։ Շնորհակալություն դիտելու համար, շնորհակալություն բաժանորդագրվելու համար և իհարկե հուսով եմ, որ վլոգը ձեզ դուր եկավ և ինչպես միշտ ուղարկում եմ ձեզ պաչիկ։